Երեք ամբողջ համացանցը քննարկում էր Սևակ Ամրոյանի հարսանիքը։ Այնտեղ ամեն ինչ հայկական մոտիվներով էր և գեղեցիկ մտածված։ Star News-ը 3 ներկայացրել է ամենահիշարժան պահերը, իսկ հարսանյա ծառայողությունը ավելի հաճելի են դարձրել հայտնի հյուրերը։ Էրիկ Կարապետյանն իր սիրային երգերով շնորհավորել է զույգին։ Հյուրերի ցանկում էին նաև Գրիշա Աղախանյանը, Գարիկը և Սոնան, Նունե Եսայանը, Վարդուհի Ալեքսանյանը, Սրբուկը, Վարդան Բադալյանն ու այլ հայտնիներ։ Star News-ը նրանց բոլորի կատարումները ձեզ է ներկայացնում մեկ հոլովակով։